Կոնսեպցիայամզդա ամաշտաշլիղ Իլհամ Ալիևի խոսքերը, թե հակաադրբեջանական դրույթները հանվել են ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում շաբաթավերջին ընդունված ու Հայաստանին համերաշխություն հայտնող Բանաձևի նախագծից, չեն համապատասխանում իրականությանը։ Ազատության հետ զրույցում հայտարարեց արտգործնախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանը։ Այդ բոլոր փաստաթղթերը, ինչպես որ ներկայացվել են նախարարական համաժողովում, այդպես էլ ընդունվել են կազմակերպության կողմից։ Այսինքն նախագիծը ամբողջությամբ ընդունվել է գագաթնաժողովի կողմից։ Եթե իրապես Ադրբեջանը հասած լիներ իր ուզածին, եւ եթե իրապես ցանկալի սցենարով ամեն ինչ գնար, այսքան շարունակական հայտարարություններ իրենց կողմից չէին լինի։ Դյու տերիտուար սուվերեն դե լա ռեպուբլիկ դարմենի։ Ազատության ձեռքի տակ է հայտնվել ճգնաժամային իրավիճակների, դրանց հաղթահարման եւ խաղաղության ամրապնդման վերաբերյալ Բանաձևի նախագիծը, որը վաղն է պաշտոնապես հրապարակվելու։ Հունանյանը հաստատեց, հենց այդ փաստաթուղթն է գագաթնաժողովում ընդունվել։ Կետերից մեկով կազմակերպության 50-ից ավելի երկրներ իրենց համերաշխությունն են հայտնում անդամ Հայաստանին, նաեւ մտահոգություն հայտնում բոլորովին վերջերս Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական էսկալացիայի, հատկապես այդ արճակատման հետևանքով միջազգային իրավունքի տարածքային ամբողջական և մարդասիրական իրավունքի խախտումների առնչությամբ։ Կազմակերպությունը ընդունված Բանաձևով կոչ է արել խստորեն պահպանել հրադադարը, հակամարտությունը լուծել խաղաղ, հարգելով տարածքային ամբողջականության և միջազգային սահմանների անխախտելիության սկզբունքները։ Նաև ողջունել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և արդարացի կարգավորում գտնելու Հայաստանի ու Ադրբեջանի ջանքերը։ Ըստ ազատության ձեռքի տակ եղած նախագծի, հայ-ադրբեջանական ու Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող կետերի վերաբերյալ վերապահումներ են ունեցել Ալբանիան, Ռումինիան ու Մոլդովան։ Հունանյանի խոսքով այս երկրները փորձել են խոչընդոտել ձևակերպումների ընդունմանը, բայց ի վերջո Բանաձևն ընդունվել է այնպես, ինչպես նախագծում ներկայացվել էր։ Վերապահում ունեցող երկրները կարող էին վետոյի գործընթաց սկսել, որին ըստ արտգործնախարարության խոսնակի չեն գնացել։ Ալբանիան, Ռումինիա և Մոլդովայի աջակցությամբ փորձում էր վերաբացել այդ կետերի շուրջ քննարկում, սակայն հայկական պատվիրակության նախարարական համաժողովի արտգործնախարար Արադ Միրզոյանի ղեկավարությամբ աշխատանքի շնորհիվ այդ ամբողջ օրվա ընթացքում և ընդհանրապես ֆրանկոֆոնիայում առկա Հայաստանի նկատմամբ համերաշխությունը բերեց նրան, որ այդ քննարկումը տեղի չունեցավ, այսինքն չկարողացան ադրբեջանական ազդության տակ այդ նախաձեռնությունը արած երկրները հասնել իրենց ուզածին։ Արդյոք Երևանը փորձել է Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականությունը խախտելու ձևակերպումներ առել։ Տեքստում նման ուղիղ դրույթ չկա։ Այս ձևակերպումներով էլ ըստ Հունանյանի փաստաթուղթը գոհացնում է Երևանի։ Մինչև նախագծի հասնելը նախարարական համաժողով, ինքը անցնում է որոշակի համաձայնեցման պրոցեսներ, և ինչպես նշեցի, 54 անդամ պետություն կա, գումարած 7 ասոցացված և դիտորդներ։ Իհարկե, ցանկացած պարագայում կարելի ունենալ էլ ավելի լավ Բանաձև, էլ ավելի խիստ դատապարտում, էլ ավելի, բայց սա այն ոնց որ հնարավորն էր, որին որ կարողացել ենք հասնել, և ես կարծում եմ, որ ունենք շատ լավ փաստաթուղթ իրականում։ Ինչ է տալիս սա Հայաստանին։ Սա շատ կարևոր է, թե Բանաձևը, թե նաև հռչակագիր են առումով, որ հստակորեն արտահայտում է միջազգային հանրության դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հարգման և Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ բանակցված ճանապարհով լուծման մասին։ Ամփոփիչ արտահայտությունը, որ մենք համերաշխություն ենք հայտնում Հայաստանին։ Դիվանագիտական լեզվով դա աջակցությունն է Հայաստանին։ Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի միջոցառումները ավարտվել են, ինչը ընդունված Բանաձևը պաշտոնապես չի հրապարակվել։ Արտգործնախարարության խոսնակն ասաց, ուշացումը տեխնիկական է, քարտուղարությունը պետք է սրբագրումներ անի, իմաստային փոփոխություն պնդում էր չի լինի,